Հայաստանի 1000 հարկատուների ցանկում 2021 թվականի հունվար-սեպտեմբեր ամիսների տվյալներով 16-րդ հորիզոնականաց զբաղեցնում է ծխախոտի ներմուծում և վաճառք իրականացնող JTI Armenia Փակ Բաժնի Տիրական Ընկերությունը։ 9 ամսում ընկերությունը ընդհանուր առմամբ վճարել է 7,75,967,000 դրամ հարկեր և դուքեր։ Մասնավորապես 1,45,161,000 դրամ վճարել են հարկերի գծով, 6,30,806,000 դրամ մաքսատուրքերի։ Կոնկրետ հարկատեսակների մասով ընկերությունը 282,037,000 դրամ շահութարկի գծով է վճարել, 143,862,000 դրամ եկամտահարկի գծով, 2,51,538,000 դրամ ավելացված արժեքի հարկի գծով, 4,569,678,000 դրամ ակցիզային հարկի գծով և 28,851,000 դրամ այլ հարկեր և վճարներ են ուտքարել պետական բյուջեից։